Պարոն Մարուկյան, այդ անվտանգության մասին հարցը էլի բանակի հետ կապված։ Տեսեք, վերջին հարց-պատասխանից Նիկոլ Փաշինյանը ասաց, որ վճռական եւ արմատական քայլեր են անելու բանակում մահերի հետ կապված։ Նախ ձեր գնահատականն եմ ուզում լսել, այս մեկ ամսվա ընթացքում այդ մահերի հետ կապված, սպանությունների հետ կապված, ինչու է դա լինում եւ ինչ վճռական կամ արմատական քայլեր պիտի անի օրինակ։ Տաղանդավորագույն մանիպուլյատոր կարող է լինել, երբ որ մարտական հերթապահության ժամանակ խաղաղ պայմաններում զոհերի աղբյուրը համարեց խաղաղությունը։ Այսինքն այլ բառ չկա։ Իմ ելույթ հիմնականում նվիրվելու է բանակին, վճռական քայլեր շատ վաղուց պետք է արվել։ 8 տարի այդ քայլերը որ չեն արել, հիմա այդ ամբողջը գերլարված պայթյուն է առաջացնում։ Մի բան ասեմ, մի բան ասեմ։ Ես սնոտիապաշտ չեմ, բայց տեսեք, այս դեպքերը իրար հաջորդ շարունակվում են, մեծ ծավալ ստացան, բանակից գնդերեցների ինստիտուտի վերացումից հետո։ Եվ իրականում ասեմ ձեզ, բանակում բազմաթիվ սպաների ոչ քաղաքական հուսալի համարվող, ոչ իրենց յուրային համարվող հեռացումը հանգեցրեց կադրային լուրջ պրոբլեմի։ Այսօր մեր զինված ուժերի կադրային համալրվածության ինչպես։ Չէ, իրականում չէ, որովհետև այն ինչ որ իրենք կոչում են գնդերեցներ, ընդհանրապես գնդերեցության Մանուկյան իր ելույթում եւս դեպքեր տեղի ունեցել խաղաղ պայմաններում։ Լավ, պատասխանեք Ռուզանի հարցին։ Արդյոք քրեական ենթամշակույթի հետ կապված այդ որ Փաշինյանը միշտ ասում է, դա է պատճառը, որ բանակում ամեն դեպքում սպանությունները, պարբերականությունը չի դադարում։ Իրականում, տեսեք, շատ տարբեր հանգամանքներ կան, բայց այս իշխանությունը նախկինների ժամանակվա գործելաոճը որդեգրելով փորձում է ամեն ինչ, որ տեղի է ունենում բանակում, համարել հասարակության հայլի։ Դեռ Սեյրան Օհանյանը 13 թվականին պաշտպանության նախարար արգելել է բանակը հասարակության հայլի ձևակերպումը, որովհետև բանակը ինքը լրիվ ուրիշ օրգանիզմ է, ուրիշ կարգապահություն է, բայց երբ որ դու, այսպես ասեմ, ամբողջությամբ գործում ես PR-ի համար, տեսեք, վերջին դեպքը որ եղավ, դրանից 2 օր առաջ Սուրեն Պապիկյանը եղել է այդ զորամասում, այսինքն որպես ինչ, այսինքն այդ նախարարներ չեն եղել զորամասերում, այս 30 տարի գլխավոր շտաբի պետ ու պաշտպանության նախարար անակնկալ այդ չի կատարել։ Այսինքն անօգուտ են Պապիկյանի այցերը, անօգուտ են ձեզ համար Պապիկյանի։ Ես կարծում եմ, որ այո, որովհետև խորքային բան կա, կառավարման հարց կա, զինվորների զբաղվածության հարց կա, հոգեբանության հարց կա, գաղափարականության հարց կա։ Նայեք, պրիմիտիվ օրինակ ասեմ, նոր ռազմական ոստիկանության պետ են նշանակել, որը ավելի շատ Բաղրամյան փողոցում պայթուցիկներ օգտագործվողն է, ռազմական ոստիկանությունը, ռազմական ոստիկանության պետը ինքը հոգեբան պետք է լինի, ինքը բառնակի նիստ ու կացը, խորքը, պատմությունը իմացող պետք է լինի, այսինքն որպես բերել են դեռ ավելին ասեմ, այսինքն ես բանակում այսօր ծառայող զինվոր ելնեմ, կասեմ ինչ կարգապահություն, դուք եք կարգապահ, պաշտպանության նախարարը գալիս է առանց գլխարկի ռազմական ոստիկանության պետ, դուք տենց եք անկարգապահ, ես էլ ուրիշ ձև եմ անկարգապահ։ Երբ որ զինվորը տեսնում է հեռուստացով, որ խաբում են իրեն, իր ծնողին, ասում են նոր հանդերձանք է բանակում, տենում ես մի ստորաբաժանում ես կեսը նոր հանդերձանք, կեսը հին հանդերձանք, ասում է լավ էլի սուտ եք խոսում։ Պարոն Մանուկյան, դուք անձնապես հետաքրքրվել եք, թե նախօրեին ճամբարակի այդ դեպքով զինվորները ինչի էին ինձ հետո դուրս բերվել։ Որքան ես տեղյակ եմ, պատիժ են կիրառել, որը խայտառակություն է, օրենքի ոտնահարում է։ ՏՊՆ-ն հերքել էր, չէ, որ Չէ, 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 հակագազերի մասին ես երբեք չեմ ասել, ուղղակի տեղյակ եմ, որ պատիժ են կիրառել, այդ հատվածը ճանապարհի որ տեսնեք, այսինքն Նիկոլ Փաշինյանը բոլորի վրա մեղք գցեց, չէ, այդ խեղճ ու կարագ գյուղացու զիլի վրա մեղք գցեց, այնտեղ որևէ կերպ այդ զիլը չէր կարող, այլ հարց որ առանց համարանիշի բան, խոթարքի զիլը եղել։ Մարդը իր երեք անչափահաս երեխեքին այդպես է պահել։ Հիմա գյուղերում ապրող շատերը գիտեն, առանց պետհամարանիշի, առանց տեխասմոտրի բանի, լիքը այդ ավտոները դաշտերն են գնում, բանջարեղենում միրգ են հավաքում, բայց այդտեղ գործ ունենք խայտառակ, այսինքն իրարահաջորդ դեպքերի է։ Տեսեք, երկրորդ բանակային կորպուս, Իջևանի զորամաս, մի քանի դեպքեր են եղել, որևէ պաշտոնանկության մասին լսել եք։ Չէ, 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 չէ։ Բայց դա ձեր տեղեկություններ։ Ե՞լ եք պահանջում Սուրեն Պապիկյանի հրաժարականը։ Նայեք, ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյանի բանը, հրաժարականը։ Նայեք, չի ինչ անում, ջանդամ նոր չի ընտրվել։ Նայեք, ես ախր ինստիտուցիոնալ հիշողությունը լավ բան է։ 20 թվականի հունվարին մի քանի դեպք ա եղել։ Հիմնականում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, բայց քանի որ Facebook-յան ազդեցությունով է սրանք ու PR-ով են, իրանք մենակ աթոռն է այդ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատար Կարեն Աբրամյանին, որը 1 տարի էր նշանակված էր, 1 տարին Պաշտպանության բանակի հրամանատար համար շատ քիչ ժամանակ է, պաշտոնազրկեցին, տեղակալներին պաշտոնազրկեցին 20 թվականի հունվար, եւ նոր հրամանատարություն եկավ, որը մինչեւ 44 օրյա պատերազմ դեռ չէր հասցրել ամբողջ առաջնագծի դիրքերով գնալ։ Այսինքն իրենց ամբողջ ուշք ու միտքը PR-ն է։ Իսկ այդ հայհոյանքի բանի հետ կապված պաշտպանության նախարարությանը առաջարկ ներկայացրել եմ, բայց հրապարակային չէ։ Ազատել աշխատանքից Մելիքսեթ Պողոսյանին, Ռազմիկ Պետրոսյանին ինչպես եք գնահատում։ Չի էլ հետաքրքրում, այսինքն ինչ էին խորհուրդ տալիս, որ հիմա էլ ինչ անեն։ Բայց այստեղ կրկնում եմ։ Կամո Վարդանյանի մասով էլ եք նույն տեսակետին, պաշտպանության բանակի վերջ։ Հաշվի առնելով, որ Կամո Վարդանյանը երկար տարիներ նաև ծառայել է եղբորս հետ, ձեռք կմնա նրա մասին որևէ բառ ասել։ Պարոն Մանուկյան, իսկ ինչ կասեք Փաշինյանի ելույթի այն հատվածի մասին, երբ ասաց, որ թվարկելով այսպես խնդիրները, ասաց անհետ կորածներից, գերիների խնդրից անդին ավելի կարևոր է սոցիալ-հոգեբանական հարցը լուծել Ադրբեջանի հետ։ Ուղիղ եթերում ենք, բարեկրթությունս թույլ չի տալիս։ Պարոն Մանուկյան, ներողություն, մեկ հարց ևս էլի, բայց ճիշտ է զինվորներին պատժել Ոչ, կանոնագրի խախտումներ կան, այնտեղ նույնիսկ եթե վազեցրել են, ուղեկցող համակարգ կա, ցերեկային ժամերին դրոշ, գիշերային ժամերին հատուկ լուսավորության համակարգ։ Ով պետք է պատասխանատվություն կրի դրա համար։ Գլխավոր շտաբի, բայց ամենավերևը Նիկոլը, որտեղ ամբողջ բանակը դարձրել է իր խաղաղություն կոչված ցնորամտության գործիք։ Որ զինվորականի տեսնում կարևոր խաղաղությունն։